1915 թվականը բոլոր հայ կուսակցությունները, բոլոր հայ կուսակցական մեծերը, մտավորականություն կոչվածը, բոլորը մի հոգի մարդ չկար, որ ասեն, երիտ թուրքերը սենց բան կարող անեն։ Մի մարդ չկար, որ երիտ թուրքերի չսիրեր։ Մի մենակ երկու հոգի էր Անդրանիկը ու Կոմիտասին զգուշեղեք։ Բոլոր կուսակցությունները, բժիշկներ, մտավորականներ, Գրիգոր Զոհրա, բոլոր ասում էին, երիտ թուրքերը, մի հատ խոսք չկար երիտ թուրքերի մասին, բոլորը սատարում էին երիտ թուրքերին, բոլորը սիրում էին երիտ թուրքերին։ Սրանք այն մարդիկ էին, որոնք 1915 թվականից առաջ Համիդին էին մերժում, Թալյաթին էին սատարում, հա, Թալյաթին, այսպես հավաքում էին, հավաքում էին տենց իրանց, այսպես, ու ասում էին, Թալյաթ, մենք կկողնենք, Թալյաթ, մենք, դու մեր փրկիչն ես, քեզ Աստված է ուղարկել, Թալյաթ, ու սրանց երբ որ գալիս ասում էին, վաղը կվտնի քո գյուղը, ջոկատ կազմի, հրացանվեր ձրու, պաշտանվի երեխը որ թլյաս բարով։ Ինչ աշնակում թանգացել, այս ինչ ես խոսում։ Դա աղբեր, մտնում եմ խանցախ թանգացել է, ծավատ տանել, ձեկը դարել է, ասել է կով, դրա մեն շաքարավազին բաքշը մոտիկ գալ չի, մասկը մեզ։ Արավ, արդիպ է, պատերազմ է եղել, մենք սենց վիճակի մեջ ենք, հրերեք են զողվել, ես բեր են հողելը, դատիվանքը, շուշին բան սարվ է, չեմ հասկանում, որը դու տարածք ես ուտու մախպեր, դու շուշի ես ուտու մախպեր, ես կեզ ասում եմ մի շիր ձեր չեմ կարում երեխուս հասնել, դու ասում ես դատիվանք, երեխ ենք մի շիր ձեր հարխում, ապա ինչ մանում է տան ասում է, դա երեխին պտի յուղ է, չէ որ աշխատում։ Արե, բայց հիմա ինձ ինչ ես ասում այդ ամենը, գնա այն պատգամավորին, որ ձեր թաղից ընտրել ես, իրան դիպի ասաց, ես թանկացումները անկանխատեսել էր, մի բան արեք, չեմ կարողանում դակի։ Եա, ես արդեն քաղաքականացնում ես, հա, ես արդեն իզի քաշում ես աթորակ կռվի մեջ, արե ինչ ես ուզում, Անդրանիկին, Նժդեհին, հետո գրողներին, Չարենցին, բայրը, գեներալներին, բանի սահին, մենք ենք սենց նսե մասրեքից ենքում, հայի տականքներս։ Լավ, իսկ դուք ինչքան եք քանակությամբ։ Իսկ դուք հայերդ ինչքան եք ես ցուրտ եւ խաբուսիկ աշխարում։ Դե մի 10 միլիոն կլինի։ 10 միլիոն, փո։ Ուրեմն մենք 5000 Լոս Անջելես պսկով ողը, 4.628.521։ Ապա շատ չէ, 10 միլիոնի կես, 10 միլիոնի կեսից էլ քիչ է։ Դու հիմար չես արա, եթե մենք քիչ ենք, ուրեմն մեզ են չէ հայ ասում։ Ասեք, դու պետք չի, որ մենք ասենք, մենք ենք Տերը մեր երկիր, բա ով ոնց կարող է Ազնավուրի, Նարեկացու, Սպենդիարյանի երկիրը, ես մուղամ լսող Ատլախինը լինի, ոնց, դա հնարավոր չի, սա մեր երկիրն է, մենք կանգնած ենք, մեզ նիչ պահանջում է ընդհամերը, մի բան, դեր կանգնեք մեր երկիրը, ես կամ բան։